like a Hellcat. Բարև ձեզ հարգելիներս, այսօր կրկին ես եմ ձեզ հետ Լուսինեն, եւ այսօր ես ունեմ 4 փաթեթ, ես քաղաքում չէի, իմ մոտ փաթեթները կուտակվել էր, պոչտայից անընդհատ զանգահարել են։ Հիմա հերթով բացենք փաթեթները, տեսնենք ինչ կա, ես չգիտեմ, սա ինչ է, ճիշտ է որ ասեմ, իմ պատվիրակների մեջ։ Say Gelak Shilak. Ավել շուտ վենա լիսա ֆիրմայից։ Ես չէի սպասում, որ այսքան շուտ կգա, քանի որ ես այս վենա լիսայից ունեմ պատվեր, որ պետք է դրգալ մայիսին, հիմա արդեն օգոստոս ամիսն է, գրեթե վաղ արդեն օգոստոսը, եւ դեռ չեն եկել, ես հույս ունեի, թե գոնե ինչ որ նրանցից գոնե ինչ որ մի մասը կգա էլի, կհասնի տեղ վերջի վերջո, սակայն սա այս մեկն էր, որը ավելի ուշ էի ես պատվիրել։ Սա պետք է որ ականջողներ լինի, փոքրիկ, ճիշտ ասած սա արդեն իմ հաշվում քիչ գումար էր մնացել, փորձեցի փոքրիկ ականջողներ պատվիրել, բայց ասեմ, որ նկարի մեջ ավելի լավն էին երևում, քան չնայած իր արժեքը մի 150-250 դրամի կարգի է, այնուամենայնիվ սա երևի թե սիվրտկա է, հա, յուղ, այսպես ասեմ, նախատեսված մաշկի համար, այո, ինքն է որ կա, տեսեք, ուրեմն անհատական փաթեթավորված, ուրեմն այսպես, պիտանելության ժամկետը մինչև 22 թիվը 0508, ինչպես բացվում, ահա, ահա, տեսնում եք, ինքը ֆրակոնի մեջ ինչքան քիչ է, ֆոկուս ֆիքսի մի հատ, ինչքան քիչ է, չնայած հիմա մենք արդեն արևայրուկ ստացած ենք, հոտ չունի ասեմ, չէ, հոտ որպես այդպիսին չունի, հիմա տեսնենք ինչ կանի, սա դեմքին պետք է կսվի, սա էլ իմ կարծիքով ես պատվիրում էի ատամների համար սպիտակեցնում, սպիտակեցնող միջոցներ կային, բայց ես սխալ պատվեր եմ արել, ես սխալ պատվեր ես եկել տեղ է հասա, շոշափելով եմ դնում էլի, սա օրթոդենտալ, հա, սա ավելի շուտ նենց բանա, որ դնում ես բերանի պրիկուսը տեզելու համար, ու այդ ատամնաշարը ֆորման ուղում է, իսկ ես ուշադիր չլինելով պատվիրել եմ, ես ուզում էի պատվիրել էլի սենց ատամնաշարի բանով ատամների սպիտակեցման միջոցեր, սակայն սխալվել եմ եւ
պատվիրել եմ այսպիսի, ինձ համար անպետք իր։ Եվ այսօր ունենք 1, 2, 3, 4 պատվեր։ Չգիտեմ յուղի մասին ինչ ասել, որովհետև դեռ բան չենք զգա։ Դա պետք է օգտագործվի, նոր զգացվի։ Դե վենալիսա օգտագործել ենք, գոհենք, գիտենք ինչպիսին է։ Ականջողները, գիտե որ փոքրիկ բան է լինելու, բայց որ այսքան բարակ չէ։ Եվ անկապ պատվեր, այսպես կոչենք։ Լավ, այսօր ձեզ հետ ես էի, Լուսինեն, կհանդիպենք մյուս պատվերների ժամանակ։ Կամ խոհանոցային միրուզերի ժամանակ։ Ստեսություն, խնդրում եմ ձեզ սեղմեք լայք և բաժանորդագրվեք իմ ալիքին։ Բայ բայ։